Մի փարիսեցի, որի անունը Գամաղիել էր, օրենուսոյց եւ ամբողջ ժողովրդից պատվուած մարդ, ատյանի մէջ ոտքի ելաւ եւ հրամայեց, որ առաքեալներին մի փոքր ժամանակով դուրս հանեն։ Ապա նրանց ասաց. «Ով իսրայելացիներ, զգոյշ եղէք, թէ այս մարդկանց ինչ պէտք է անէք։ Այս օրերից առաջ մէջտեղ ելաւ Թևդասը, որն իր մասին ասում էր, թէ ինքը երեւելի մէկն է, եւ նրան յարեցին թուով մօտ 400 մարդիկ։ Նա սպանուեց, եւ բոլոր նրանք, որ նրա հետ միաբանել էին, բաժան-բաժան եղան, ու նրանցից ոչինչ չմնաց։ Դրանից հետո մարդահամարի օրերին մէջտեղ ելաւ Յուդա Գալիլիացին եւ շատ ժողովուրդ ապստամբեցրեց իր հետեւից։ Նա էլ կորաւ, եւ բոլոր նրանք, որ նրա հետ